քննարկում ենք հարց համար 30-ը Հայաստանի Հանրապետության և վերակառուցման և զարգացման միջազգային բանկի միջև կենսական նշանակության ճանապարհային ցանցի բարելավման ծրագրի երկրորդ լրացուցիչ ֆինանսավորում վարկային համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու մասին, զեկուցող տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Հակոբ Արշակյան, խնդրեմ պարոն Արշակյան։ Շնորհակալություն հարգելի պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 30-րդ հարցով ձեր քննարկմանն են ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության, Հայաստանի Հանրապետության և վերակառուցման և զարգացման միջազգային բանկի միջև կենսական նշանակության ճանապարհային ցանցի բարելավման ծրագիր երկրորդ լրացուցիչ ֆինանսավորում վարկային համաձայնագրի ստորագրման առաջարկության հավանության տալու մասին որոշման նախագիծը։ Հայաստանի Հանրապետության և վերակառուցման և զարգացման միջազգային բանկի միջև նախատեսում է ստորագրել կենսական նշանակության ճանապարհային ցանցի բարելավման ծրագրի երկրորդ լրացուցիչ ֆինանսավորում վարկային համաձայնագիրը 13,400,000 եվրո գումարի չափով վարկային միջոցներ ներգրավելու նպատակով։ Ընդհանուր առմամբ ծրագրի նպատակն է ընտրված կենսական նշանակություն ունեցող ճանապարհները բարեկարգելու միջոցով ապահովել շուկաների և ծառայությունների հասանելիությունը գյուղական համայնքների համար։ Բացի այդ, նախատեսվում է իրականացնել ճանապարհների նախագծային աշխատանքներ, շինարարության որակի տեխնիկական հսկողություն, ինչպես նաև տրամադրել ճանապարհային անվտանգության տեխնիկական աջակցություն։ Պարոն վարչապետ, ուզում եմ նաև ներկայացնել, որ 2019 թվականին տվյալ համաձայնագրի շրջանակներում նախորդ տրանշի ընթացքում շուրջ 60 կիլոմետր ճանապարհ պետք է կառուցվի 2019 թվականի համար, շուրջ 30 համայնք պետք է միացվի միջպետական և հանրապետական նշանակության ճանապարհներին բարձրորակ ճանապարհների միջոցով, և նաև առաջնահերթությունը ընտրվում է ըստ տնտեսական էֆեկտի, ըստ բնակչության թվի, ըստ սահմանամերձության, ըստ ճանապարհի որակի և վիճակի, և իրականացվում են այս ծրագրերը։ Շատ կարևոր ծրագրեր են, քանի որ գյուղական համայնքի համար ուղիղ կապ են ապահովում միջպետական և հանրապետական նշանակության ճանապարհների հետ։ Տվյալ վարկային համաձայնագրով մենք 2020 թվականին նախատեսում ենք ևս 61 կիլոմետր այդպիսի ճանապարհների կառուցումը նորից շուրջ 30 համայնքի համար։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր։ Խնդրեմ, պարոն Շնորհակալություն, պարոն Արշակյան, արդեն որոշված են այդ ճանապարհները, թե նոր ցանք պետք է որոշվի։ Շնորհակալություն հարցի համար, 2019 թվականի համար արդեն որոշված են, նաև կան նախատեսվող ճանապարհներ, որոնք ցանկի մեջ են, ցանկային դրանց համար այս պահին գումարներ չկան, միջոցներ։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ տնտեսված միջոցները նույնպես ուղղվում են նմանատիպ ծրագրերի իրականացմանը և չի բացառում, որ ցանկը ավելանա, բայց ցանկը արդեն պատրաստ է, իսկ 2020 թվականի համար մասամբ է պատրաստ, ընդեղ դեռ կա ճկունություն։ Պարոն վարչապետ, պարոն Արշակյան, եթե դեմ չեք, մենք առաջարկներ ներկայացնենք, որովհետև երբ շատ հաճախ գնում ենք փոքրաթիվ դպրոցներ, փոքր թվով աշակերտներ ունեցող դպրոցներ և գյուղացիների հետ և տեղի բնակիչների հետ խոսում ենք հնարավորությունը երկու հարևան դպրոցների միավորելու, որոնք 2-3 կիլոմետրի վրա են գտնում, շատ հաճախ մատնանշում են վատ ճանապարհներ, օրինակ 3 կիլոմետրանոց ճանապարհը կարող է շատ երկար գնալ այդ մեքենան փչանալով եւ այլն, եւ եթե հնարավորություն կա, մենք նման դպրոցների միացման, այդ ճանապարհների միացման այդ ցանկը ձեզ ներկայացնենք եւ միասին քննարկենք։ Շատ լավ, նախ ուզում եմ հիշեցնել, որ սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում կարելի է համայնքները, որ դիմեն այդ մանավանդ միջհամայնքային ծրագրերի դեպքում, ես իրականում այս ծրագրի հիմնական իմաստը նրանում է, որ շուկաների միացում անենք, այսինքն տնտեսական էֆեկտ ապահովենք գյուղերի համար, և
մեծ հաշվով ավելի շատ տրվում է առաջնայնություն այն գյուղերին, որոնք մեծ քանակությամբ բնակչություն ունեն եւ արտադրանք են կարողանում տալ, բայց լավորակ ճանապարհ չունեն կապող միջպետական եւ հանրապետական նշանակության ճանապարհների։ Նաեւ հաշվի առնվում, թե միևնույն ճանապարհը քանի գյուղ կարող է միացնել իրար։ Խնդրեմ, կարող եք ներկայացնել այդ գյուղերի ցանկը, եթե լինի համընկնում այս առաջնահերթությունների մեծ հաճույքով կդիտարկվի։ Այստեղ ես կարծում եմ, որ ծրագրերի նպատակները պետք չխառնել իրար։ Ձեր ասած մասով մենք կարող ենք առանձին քննարկում ունենալ, դուք ներկայացրեք, որտեղ կա այդպիսի խնդիր, եւ մենք փորձենք այդ խնդիրը առանձին ծրագրով, այսինքն մի խնդիրը մի հարցը մյուս հարցը չլուծելու հաշվին չանենք, այլ հարցերը լուծենք։ Խոսվեց ծառայությունների մասին, ըստեղության կրթությունն էլ է ծառայություն, դրա համար այդ հարցը տվեցի, բայց համաձայն եմ, որ կարող ենք քննարկել։ Խնդրեմ, պարոն Սուլակ։ Շնորհակալություն, պարոն Վարդապետ։ Ինձ կարող եք, պարոն Մշակյան, այդ տեսական նշանակություն բառը բացել մի քիչ։ Որն եք համարում տեսական նշանակությունը, այդ տեսական այդ տեսակետից որոնք եք համարում, դա կա ինչ-որ չափորոշիչ կա, բնորոշում կա դրան։ Իրականում ծրագրի անունն է այդպիսին, եւ այո, ես նշեցի արդեն պարամետրերը, թե որոնք են համարվում, այսինքն հաշվի առնվում գյուղերի մեծությունը, հաշվի առնվում ճանապարհի վիճակը, հաշվի առնվում արդյոք սահմանամերձ շրջանում է, թե սահմանամերձում չէ, եւ այդպիսի էլի պարամետրեր կան, որոնցով գնահատվում է գյուղերի այդ կենսականության չափորոշիչը։ Կարծում տենց ընդհանուր բառը է ընտրվել եւ մի քիչ շատ լավ։ Այլ հարցեր։ Հարցեր չկա, դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։